Հրապարակվում է դատավճռի եզրափակիչ հատվածը։ Դատարանը վճռեց. Գևորգ Միքայել Արտաշեսի Աջափանյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 442-րդ հոդվածի երկրորդ մասով նախ արարքում և որպես պատիժ նշանակել ազատազրկում 2 տարի ժամկետով, պատժի սկիզբը հաշվելով փաստացի արգելանքի վերցնելու պահից։ Մեղադրյալի նկատմամբ ընտրված խափանարար միջոց կալանքը թողնել անփոփոխ, մինչև դատավճռի օրինական ուժի մեջ մտնելը։ Արտավարութային փաստաթղթերը պահել վարույթի նյութերի հետ։ Դատավճիռը կարող է բողոքարկվել Վերաքննիչ քրեական դատարան, դատական ակտը ստանալուց հետո մեկամսյա ժամկետում։ Նիստը հայտարարում եմ փակված։